Լսում եմ։ Լսում եմ։ Զոհված իմ մայրը։ Խոնարհում ես։ 93 թվին այդտեղ է զոհվել Եղնիկների ջոկատը։ Մարտական խաչ առաջի աստիճանի տված ա։ Ու ոչ մի բան դրա համար։ Ինչի ասենք ոնց, չգիտեմ։ Բայց մարտական Ղարաբաղի մարտական խաչ առաջի աստիճան։ Ասում մեր մարտական խաչը դու լավ գիտես, Միքայելյան։ Այդ դրա համար թոշակավորում, բան, այդ մեդալի համար չկա դες։ Այսինքն դու Ղարաբաղ Եկե շուտ ազգում է։ Գիտեմ, 93 թվին ա զոհվել։ Մարտական խաչ տվել։ Իսկ որ հրազդանից է ինքը։ Հա, միջոցառում շատ ա եղել, արել ա։ Ձեր ջոկատից է։ Ասես, չէ, ինքը զինվոր էր, ջահել էր, լավ։ Զինվոր չէ, կամավոր ա եղել ինքը։ 21 տարեկան։ Տենց կարգավորում չունենք մենք փաստորեն։ Վարչապետ, Ղարաբաղի տրված մեդալի մասին է խոսքը, Հայաստանի Հանրապետության չի։ Հասկացա։ Բայց Հայաստանի Հանրապետությանը բան կա, չէ, պատվո վճար կա, չէ, առաջին աստիճանում։ Ինչ նկարվենք։ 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 Հա, տենց է կարգավորում էս պահին։ Բայց հիմա մենք բան ենք անում։ Ճիշտն ասած, բանի զինվորների ապահովագրության հիմնադրամը հիմա հնարավորություն նայում ենք, հետ ենք, չէ՞ Ես գնում։ ասել եմ ամենը, բա վարչապետ։ Հա, հա։ Ես ամենը փոխանցել եմ, Շատ լավ։ Իմ երեխու քարը, որ ես գցել եմ այն ժամանակ իմ Լավ, ուժերով։ դե դու լավ գիտես ինչ եմ, օրեք հոմը։ Փաշինյան, Հա, չէ, լավ, ոչինչ, բան ոչ։ ասեցի։ Հա, հա, լավ, լսում եմ ձեզ, լսում եմ ձեզ։ Իմ երեխու գերեզմանոցը ներկա դրությամբ զաբորապատած չի։ Մենակ քարն ա գցած, էն էլ ես իմ ուժերով եմ գցել։ Այսօր ոնց պիտի լինի սենց։ Ինչ եք ուզում որ անենք, ասեք։ Ուզում եմ օգնեք սարքենք։ Ես Հիմա, չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Հիմա ընտրական շրջանը նյութական խոստումներ չենք կարող տալ։ Հետագայում պարոն Հա, չէ, բայց կապ չունի էլի, իրավունք չկա։ Հետո, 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 Ես հետո, իրան լավ գիտեմ։ հետո, հանգիստ, Իմ հետո։ ընտանիքից շատ եմ օգնել իրան, պրստո գնա Դանելան արան փող։ Հանգիստ, հանգիստ։ Հա, չի թարգի, ինքը չի թարգի իր խոսած։ Փաշինյան, քանի հանդիպել ենք, ինձ իմ բանով օգնեք։ Չէ, հիմա ընտրական շրջան ա, իրավունք չունենք օրենքով որևէ նյութական բանի խոստում տալու, իրավունք չունենք, իրավունք չունենք։ Բայց լսեցինք ձեզ, լսեցինք ձեզ, պարզ ա, Սևակը համոզված եմ ամեն ինչ հետո, երբ որ օրենքը թույլ տա, հիմա օրենքը թույլ չի տալիս ոչ մի խոստում։ Շատ լավ։ Ես մի հարց ունեմ տալու։ Փաշինյան, Հասկացա, հասկացա, ասա, ասա եղբայր։ Ասա։ Ինչ որ հեսա քանի տարի է ես չեմ կարող իմ բնակարանը հետ վերցնեմ։ Ոնց Ումից հետ վերցնեք, եղբայր։ Ինչ որ ես Պարսկաստանից ենք եկել։ Հա։ Բանը, իմ բնակարանը դրել եմ, ապօրինի վաճառել եմ։ Չգիտեմ ոնց անեմ, այս քանի տարի է։ Որ թվին են վաճառել։ Էդի 93 թվին է վաճառել։ Եղբայր, բա Ինչո, հիմա 93 չեմ թվի կարող հարցը։ պայքարում վերցնել։ Գա հիմա։ Դե Ինչքան էլ ես դիմում եմ Պարոն վարչապետ, տեղյակ եմ։